Արա երեկո սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկրուսի Postscriptum հաղորդաշարը։ Այսօր իմ զրուցակիցն է Արևելագետ Դավիթ Հովանեսյանը։ Դավիթ, շնորհակալություն, որ այսօր եկել եք։ Շնորհակալություն հրավերներով։ Բնականաբար մենք Արևելքի մասին ենք խոսելու արաբական աշխարհի։ Երկու խոսքով, ինչ է կատարվում Եգիպտոսում, Թունիսում, Եմենում եւ արդյոք դա մի process է թե տարբեր process-ներ են։ Իմ կարծիքով շատ տարբեր են, թեև բնականաբար փոխադարձ ազդեցություն կա։ Երկրները շատ տարբեր են։ Եթե Թունիսը շատ աշխարհիկ պետություն է, որը ավանդական ամուր կապեր ունի Եվրոպայի, հատկապես Ֆրանսիայի հետ, որտեղ նաև վերջին 20 տարիների ընթացքում բավականին լուրջ ամերիկյան ազդեցություն կա, որը ունի շատ էլի ավանդական կապեր Իսպանիայի հետ, որը չունի նավթ, գազ, այսինքն ասելու ամենագայթակղիչ այդպես ասած բաները, եւ որի եկամուտը 30% մոտավորապես տուրիզմից է, երկրորդ տեղը եկամուտի դա տրանսֆերներն են, որոնք գալիս են այն միլիոնավոր թունիսներից, որոնք Եվրոպայում են աշխատում։ Թունիսի խոպանչիները, այսպես ասած։ Ես չի ասի խոպանչիները, նրանք շատ ադապտացված են, շատ ադապտացված են։ Հիմնականում ճնշող մեծամասնությունը երկխաղացություն ունի, բայց կապերը հայրենիքի հետ պահպանված են։ Թունիսն էլ ինքը շատ միատարջ չէ, ասենք կա ծովափը, որը ավելի զարգացած է, ավելի այսպես տուրիստական ենթակառուցվածներով հագեցած, և կա խորքը Թունիսի, որտեղ ցեղեր են, ցեղերը իհարկե այն ցեղերը չեն, որոնց մասին գրակի շուրջը ոչ չեն խոսենք Եմենի հետ կապված, բայց ցեղական կապերը, օրինակական կապերը շատ ուժեղ են, այսինքն ավանդական հիմքերը այնտեղ շատ ավելի պինդ են։ Թունիսի արաբացման մասին, ասենք 30 տարի առաջ խոսում էին որպես հիմնական պրոբլեմի, որովհետև բավականին այսպես ֆակուլտատիվ դեր էր խաղում արաբերեն լեզուն, և շատ ջանքեր և ռեսուրսներ ծախսվեցին այդ խնդիրը լուծելու։ Կարելի է ասել, որ այսօր արաբացված է Թունիսը, բայց դրա հետ միասին ասել, որ խորքային ինտեգրում կա արաբական կառույցների, ասենք արաբական պետությունների լիգայի գործունեության մեջ, եւ այլն, եւ այլն չէ, շատ այսպես դիստանցավորված։ Ինչն է այնտեղ պատճառը? Այնտեղ պատճառը նման է մյուս այդ մարտամակում և նաև արաբական արևելքում, ոչ միայն արաբական, բայց հիմնականում արաբական արևելքում գտնվող մյուս երկրներից։ Դուք նկատել եք այդ հեղափոխության պատճառն ինչի՞, հա՞։ Սոցիալական, տնտեսական, ժողովրդական։ Կարելի ասել միջինը, ասենք Եգիպտոսում, Սիրիայում բնակության 60-ից 70%-ը մինչև 22 տարեկան երիտասարդներ են, որոնք ավարտել են կամ ավարտում են համալսարանը, և որոնք աշխատանք չունեն։ Ասել, որ կրթությունը հոյակապ կրթություն են ստանում, չէ, այդ պատճառով ասենք դուրս էին աշխատանք գտնելը, այն, որ իրենց սպասումներին կարող է բավարարել, բավական դժվար է իրենց համար, ու տեղում աշխատանք չկա, զարգացումը տնտեսական հետ է մնում, ռեժիմը հին փտած ռեժիմ է, և ասենք Թունիսում, որը ռեպրեսիվ երկիր երբեք չի եղել, նման ցնցումը բերեց անմիջապես մի շատ տիպիկ արևելքի համար երևույթի բանակը անմիջապես ներկայացնեց պրոցեսին, և ինչ արեց, արդեն բոլորի կողմից մերժված, ատված, դիկտատոր էլ ասել չի լինի, ղեկավարին մի կողմ դրեց, և տեղը դրեց
ուրիշ բան։ Եթե այդքան մերժված է կայունությունը պահպանելու համար։ Եթե այդքան մերժված է, հա, ինչպես են 30 տարի նրանք մնում այդքան մերժված վիճակ։ Ու գիտեք ինչ, կայուն վիճակ է, հատուկ ծառայություններ բավականին լավ աշխատում են, պահանջը, ասենք, ստանդարտ է կյանքի, այնքան բարձր չի, ինչ կան Եվրոպայում, ասենք Թունիսում, պարզ է, որ ավելի բարձր է, քան ստեր նույն Եգիպտոսում, բայց միևնույն է, այդքան բարձր չի։ Վերջին շրջանում լրացիչ գործոններ եղան տնտեսական ճգնաժամը, որը բոլոր այն ծրագրերը, որոնք կապված էին աշխատանքային տեղերի ավելացման հետ եւ այլն, եւ դրանք ինչի կարվեցին։ Երկրորդը, որը մի շարք մեկնաբաններ այսօր նույնպես որպես պատճառ են համարում, դա այն ծրագրեր, որոնք իրականացվում էին միջազգային տարադրամի ֆոնդի կողմից, համաշխարհային բանկի կողմից, պարենային ծրագրի իրականացումը, դրանց տապալումն են համարում, այսինքն այդ ծրագրերը արդյունք չտվեցին եւ այն մինիմումը, որը պետք էր ապահովել, կայունությունը պահպանելու համար չապահովեց, այսպես է։ Կոռուպցիայի պատճառով, կոռուպցիայի նաև պատճառով, բայց նաև բնական պրոցեսների պատճառով, այսինքն օբյեկտիվորեն Թունիսի տնտեսությունը չէր կարող այդքան զարգանալ, հա, հատկապես ճգնաժամի պայմաններում, եւ ես արդեն ասացի, որ երիտասարդները շատ են, նրանք այնքան կրթված են, որ ինտերնետ եւ բջային կապ օգտագործել, բայց այնքան կրթված են, որ դուրսը կարողանան տեղ գտնել։ Այս ինտերնետի մասին երեք դեպքում էլ եւ հատկապես Թունիսի դեպքում ասվում է, որ սոցիալական ցանցերը, Facebook-ը, Twitter-ը բաներ, խթանիչ էր հեղափոխության համար, համաձայն եք։ Խթանիչ, դա գործիքա, ընդհանրապես։ Դա գործիքա, որը տեխնոլոգիացված երիտասարդությունը բնականաբար սկսում է իրականացնել իր նպատակների համար։ Մարտի 1-ից առաջ այդ բոլոր ցույցերի մասին տվյալները, իշմեկ ճանապարհները փակ էին եւ այլն, բայց այստեղ էլ ինչ արեցին, տարբեր դիսկերի վրա տեսագրեցին եւ դա այդ դիսկերը մեծ բառում ունեցան։ Հա, երևի այսօր նայես Հայաստանում բազմաթիվ տներում այդ դիսկերը մնացել են։ Այսինքն երիտասարդությունը շատ արագ սկսում է տեխնոլոգիաները օգտագործել։ Նույնը Եգիպտոսի մասին կարելի է ասել, այնտեղ էլ, ասենք, ապրիլի 6 կազմակերպությունը, որը հիմնական, այսպես, առաջամարտիկն է ամբողջ շարժման, նա բաղկացած է նախկին քիֆայը, այսինքն բավական է, շատ հետաքրքիր է մնացել, քիֆայը բավական է, որ 2008 թվականի ապրիլի 6-ին կազմակերպեց Յամլ Կադապ, այսինքն ցասման օրս այդ ակցիաները, որոնք շարունակություն չունեցան, որովհետև շատ արագ ճնշվեցին։ Եգիպտոսի մասին խոսքը։ Եգիպտոսի մասին խոսքը։ Բայց դրանք վերաճեցին զարգացման իրենց էվոլյուցիայի ընթացքում, դարձան ապրիլի 6 կրթված, երիտասարդ, ամբիցիոս մարդիկ են, որոնք այդ տեխնոլոգիաները գիտեն եւ շատ հմուտ կիրառում են։ Այն էլ ասեմ, որ առաջինը այդ տեխնոլոգիաները ռադիկալ իսլամի ներկայացուցիչներն են, չէ՞, կիրառել եւ բազմաթիվ ավագեկչական գործողություններ կազմակերպել են հենց ցանցի միջոցով, օգտագործելով ինտերնետը եւ այլն։ Թե Եմենում էլ են ինտերնետ օգտագործում։ Եմենը մի կողմ, այսպես ասած, չէ, Եմենում ինտերնետ օգտագործում են, բայց Եմենի հասարակություն բոլորովին այլ կառուցված կունի։ Այնտեղ եթե կայունություն կա, ապա այդ կայունությունը ձերբերվում ցեղերի միասնական պայմանավորության շնորհիվ, եթե չկա, ուրեմն ցեղերը սկսում են իրար թեթև մորթել։ Հա, եթե դուք, երբ որ դուք ասում եք ցեղեր, ես պատկերացնում եմ կինոյի նման, որ կրակի շուրջ հավաքում են մարդավետ հնդկացիների նման, հա, այսպես բաներ, իրանց շամաններով, բաներով, ու մարդկանց էփում ուտում են եւ այլն, այդ ցեղերն են, թե ոչ ցեղեր։ Չէ, այդ ցեղերը չեն, այդ ցեղեր, նու իսլամի գալուց հետո թերակովում չեն եղել արաբական, բայց այդ ցեղերը շատ ավանդական են, հա, քաշուրական կյանքով են, որ ասիկա նրանք
անասնապահեն, քոչ ունեն, այնտեղ սահման չկա, եթե կարծես տեսնեք, այսպես ուղիղ իծակաշած Սաուդյան Արաբիա և Եմենի միջև, այս պարզա, որ այնտեղ սահման չկա, ցեղը գնում գալիս է, ելանները հասանելի են, հա, այդ ելանների ամբողջ տարածքը իրենն է, ուրիշ ոչ ոքին է, հա, և եթե հանկարծ նավթան այնտեղ գտնում, դա մեծ պրոբլեմ է. Դեր բացատրությունս ես հասկացա, որ Եմեն բանում Թունիսում տեղի ունեցավ, Եգիպտոսում հնարավոր է, որ տեղի ունենա հեղափոխություն, այսինքն իշխանափոխություն, Եմենում դժվար, հա՞։ Եմենում գրեթե անհնար է, հա, այն ձևով, որը որ տեղի ունեցավ Թունիսում, տեղի ունենա Եգիպտոսում, իշխանափոխություն չեմ կարծում Եմենում այսօր ակտուալ է, չնայած գուցե եւ Եգիպտոսում անպայման կլինի։ Եվ Եգիպտոսի պայմանները շատ ավելի խորքային են, քան թե այն պայմանները, որոնք բերեցին Թունիսի իրադարձություններին։ Եգիպտոսի ճգնաժամը խորն է շատ։ Դերևս 80-ականներին ամեն երրորդ հացը, որը ուտում էր Եգիպտացին, ամերիկաներ։ Այսօր ամեն երկրորդն է ամերիկան, հա, այսինքն Եվ այստեղ մի բան պիտի ասեմ, շեղվեմ ընդհանուր թեմայից, իմ կարծիքով ես գիտակցում եմ, որ վիճելի բան եմ ասում, Բարակ Օբամայի արտաքին քաղաքական օրակարգի առաջին խնդիրը, եթե հաշվի չառնենք Իրաք և Աֆղանստանը, որոնց լուծման ձևերը մինչև իր նախագահ դառնալը արդեն մշակված էին, ինքը ուղղակի որդեգրեց ամենա իր տեսանկյունից օպտիմալ տարբերակը, առաջինը դա ամերիկյան իմիջի բարելավումն է ամբողջ աշխարհում, հա, մեծագույն պրոբլեմ էր, ու աշխարհում ամենա ամերիկացած երկիրը որն է, Աֆղանստանը, երևի, չէ՞, ոչ, Ամերիկայի ՆԱՏՕ-ի դաշնակից Թուրքիան, հա, ու վերջին 15 տարիների ընթացքում 80%-ից ցածր չի եղել, հա, կամ կտրուկ բացասական կամ բացասական վերաբերմունք, բարձումները այդպես են։ Իսլամական աշխարհում ընդհանրապես շատ ցածր այսպես որկանիշ ունեն Միացյալ Նահանգները, և Օբամայի կարևորագույն խնդիրը այս իրավիճակը փոխելն էր, դե երկրորդ, ասենք, Արևմտյան Եվրոպայի ՆԱՏՕ-ի դաշնակիցների հետ հարաբերությունները վերել գոնե նախկին մակարդակի, որը մինչև ուշ կրծել էր Չինաստան, և այս ամենը չեմ ասում, բայց առաջնահերթ է իմ տեսանկյունից իր համար, հա, սա է, և Նոբելյան մրցանակ ստանալն էլ սրա համար է, հա, հիմա ինչ է պետք դրա համար անել, փտած մեռած ռեժիմները, որոնք ատելություն են միայն առաջացնում իրենց երկրներով, էլ պետք չի պահել, պետք չի պահել ինչպես, հա, ինչ որ տեղեր կտրում ես այն օգնությունը, որ դա ով է առաջինը դզգում, հատուկ ծառայություններ և բանակ, բնականաբար, չէ, հիմա Եգիպտոսում նույնպես բանակն է գալիս առաջին դերակատարի դիրքի վրա, ինչ սենարներ են հնարավոր Եգիպտոսում, առաջինը այն ինչ ինքը Մուբարակն էր փորձում անել, Օմար Սուլեյմանին բերեց, և իր միջոցով պիտի փորձի ապահովել իր և իր շրջապատի տարբեր մակարդակների անվտանգությունը, իմ տեսանկյունից անհնար է, հա, որովհետև իրոք Եգիպտոսում դանակը ոսկորն է հասել, այն ընտրությունները, որոնք անցած տարի եղան, ուղղակի խայտարակություններ և պատահականչի օրեսօրվա կարգախոսը խումս սալամ վալի հթրամ, հաց, խաղաղություն և հարգանք, հա, երրորդը հարգանքը, սա հենց այդ վերջին ընտրությունների հետ հետևանքն է, հա, այսինքն հարգեք մեր ընտրությունը, չէ, հարգեք մեր, հա, ընտրությունը ջանդամ, իրենք սովոր են, որ ընտրությունը մաքուր չի լինում, և դա կհանդուրժեն, բայց այդքան հեգնական, այդքան մեր մարդկային արժանապատվությունը, ես 86 թվի դեպք ասեմ, ես եմ տեսել, Քաֆրաշեյխ մի փոքրիկ չէ, Եգիպտոսի մասշտաբներով փոքրիկ, քաղաքում ընտրություններ էր, հրապարակի վրա
ընդրական տեղամաս էր եւ այնտեղ այն խղճուկ ոպոզիցիայի, ընդվում լիբերալ ոպոզիցիայի ներկայացուցիչներին վերել էին ոտներ ձեռքերը կապել էին, այսպես ցանկացած դրել էին այդ հրապարակին, դեմները ոն էին խոտ էին լցրել, կերեք ամասում էրել էին։ Արդեն մուբարակներ 81 թվից մուբարակ։ Հա, մի բան էլ շատ ներվայնացնող բան ասա, 81 թվականից Սադամի սպանությունից հետո արտակարգ իրավիճակը Եգիպտոսում չի հանվել, վերջին տարիներին պահպանվել էր երկու կետերով եւ շատ հետաքրքիր կետերով՝ ահաբեկչություն եւ թմրավոլության, թմրաբիզնեսի, թմրամաֆիայի դեմ պայքար։ Այսինքն երկուսն էլ հնարավորություն են տալիս ցանկացած գործողություն իրականացնել, հա։ Եգիպտոսում, չգիտեմ, եթե եղել եք, տեսել եք, որ ասենք Կայրեի համալսարանը ամբողջովին փակ է եւ այնտեղ ոստիկանություն կա։ Երկրորդ սենարը, որը ինձ ամենահավանականն է թվում, դա Ալբարադեին է, որը հեղինակավորագույն մարդ է, միջազգային վարկանիշ ունի, այսպես հարգված մարդ է, Նոբելյան մրցանակի դափնեկիր է, եւ այս մարդը կարող է եւ բանակի հետ խոսել, եւ դրսի ուժերի հետ լեզու գտնել, եւ շատ ընդունելի է հասարակության կողմից։ Ինձ միշտ այս վերջին օրերին հարցում են իսլամիստները, ասենք մուսուլմանները, որոնք գիտեն, որ շատ իսլամացված, շատ ֆունդամենտալիստ։ Ալբարադեը իսլամական չի։ Չէ, բացարձակապես։ Հա, բացարձակապես նա շատ աշխարհիկ մարդ է, շատ նվիրված է իր երկրի ավանդույթներին, հպարտ է նրան, որ ինքը եգիպտացի է, հա։ Իրեք եգիպտացի մի հրաշալի գրող կար, որը 20-րդ դարի առաջին կեսին էր գրում, նա ասում էր, նա առաջ քաշեց եգիպտացում տերմինը, հա, Թամսիր, եւ ասում էր, որ մենք եգիպտացի ենք եւ մենք տարբերում ենք այն կեղտոտ գալաբիաներով քոսոտ ուխտերի վրա եկած արաբներից, նրանով, որ մենք ժառանգներ ենք փարավոնների։ Հա, ասեն, այս ինչը իրականության չի համապատասխանում։ Ինչը իրականությանը որոշ դեպքերում համապատասխանում է, որովհետև ղպտիները ովքեր են, հա, ղպտը, դա ԵՂՊՏ, չէ՞, Եգիպտոսը, Եգիպտոսն է, այսինքն հին եգիպտացները շարունակում են։ Եվ դուք գիտեք իհարկե, որ այդ քրիստոնյա մրցակցության զգալի մասը իսլամացել է, այսինքն այդ հին արյունը այդտեղ կա, ճշմարտությունից շատ հեռու չի Թավիկ Ալհակիմի ասածը։ Ինչևէ, այս թեման շատ կարելի խոսել, հիմա եթե հա, բայց իսլամականները, այն հարցը, որ ձեզ ուսանողներն են տալիս, ես եմ տալիս, առաջին ֆունդամենտալիստական կազմակերպությունը, չնայած ֆունդամենտալիզմը իհարկե Ամերիկայի հարավային նահանգների ծնունդ է, որպես հասկացություն եւ 20-րդ դարի երևույթ, բայց մուսուլմանական ֆունդամենտալիզմը, սուննիական, ծնվել է իհարկե Եգիպտոսում 27-29 թվականին, Իսմայելիայում, Հասան ալ-Բանայի այդ շրջանակն է եղել։ Երկրորդ խոշոր գաղափարախոսը, որը 60-ականներին մահապատժի դատապարտվեց, այդ կուլտն է, որը հսկայա համարվում ֆունդամենտալիստների համար խոշորագույն հեղինակությունը, եւ այստեղ այս ուժը միշտ կա։ Ես երևի չեմ սխալվի, եթե ասեմ, որ բնակության 80%-ը համակրում է մուսուլման եղբայրներ կազմակերպությանը։ Ինչի, եթե այդպես ավանդ իշխանություն չեն վերցնում, հա, որտեղ վաղուց կարող էին, իրոք ինձ հավատացեք, 80-ականներին կարող էին վերցնում, հա, ճիշտ է, Մուբարակը Սադամի սպանությունից հետո ահագին մարդ ձերբակալեց անմիջական մասնակիցներին,
կախեց, շատերին երկրից ստիպեց, որ դուրս գան, բայց միևնույն է, եթե ուզենային, կվերցնեին, չեն վերցնում, որովհետև չգիտեն ինչ անեն այդ իշխանության հետ, հա, մուսուլման եղբայրները կարգախոսներ ունեն, դրանցից մի քանիսը ասեմ, իսլամ հոլ կարար, այսինքն իսլամն է, որ լուծումն է, որոշումն է, շարիա հոլ կանոն, այսինքն շարիատն է, որ մեր օրենքն է, և Կորան հոլ դուստուր, այսինքն Կորանն է, որը մեր սավանարությունն է, հիմա աշխարհիկ և բավականին տոլերանտ իր էությամբ ժողովուրդ եգիպտացի, և այստեղ շարիատի կանոններ մտցրել։ Հնարավոր է, ինձ թվում է, որ հնար է, և դա քաջ գիտակցում են իրենք։ Իրենց համակրում են, բայց աշխարհիկ են, հա՞, ժողովրդի մեծ մասը իրենց համակրում են, բայց աշխարհիկ են։ Այո, ինձ ուրեմն երիտասարդներից մեկը, ես ասի, դու ինչ ես մուսուլման երբայրներին այդքան հարգում, գնում իրանց հավաքները, իրանց մոսկիտներն ես գնում, շատ ուսանող տղա էր, բավականին կիրթ տղա էր, շատ միամիտ, շատ անկեղծ պատասխան տվեց, ասեց, դե ես արդեն 26 տարեկան տղա եմ, պիտի ամուսնանամ, ուրեմն ես երկրում ունենց անդունված, որ ինձ աղջիկ չեն տա, ես ոչ բան չունեմ, մուսուլման եղբայրները ասում են, գնա ամուսնացի, այդ ամեն ինչ որ ասում են, որ ես պիտի ունենաս, ես պիտի ունենաս, ես պիտի ունենաս, սուտ է, ես էլ գնում եմ ընդեղ, ես իրուն լավ աղջիկ կտեսնեմ, հա, դրա հետ կամուսնանամ, այսինքն ինչ եմ ուզում ասել, այդ խղճուկ իրավիճակում, հա, ուրեմն կայրեն կա մեռյալների քաղաք, որտեղ մինիմալ տվյալներով դա գերեզման է, դամարաններ են, բայց այն դամարանն է չէ, որ մենք ենք պատրաստվել, Լենինի դամարան չի, խարխուլ, հին, 12-րդ դարից մնացած, բա, այդտեղ մի միլիոնից ավել մարդ է ապրում, լույս են քաշել, մեծ դամարաններում դպրոց են բացել, այսինքն այդ պայմաններում են ապրում, և դրանից օգտվում են այս քարոզիչները, բայց իհարկե մուսուլման եղբայրները բազմաթիվ երևույթներ ունեն, ամենառադիկալներից Սայդ Կուտբը, դրանց հիմնական ներկայացուցիչն էր, հիմնական լոզունգը որ թակֆիր վալ հիջրա, այսինքն ամենամեծ մեղադրանքը իսլամում որն է, որ դու դավանափոխ ես եղել, հա, հավատից հրաժարվել ես, դա մահապատիժ է, թակֆիր վալ հիջրա, ուրեմն ես մեղադրում եմ քեզ դավանափոխության մեջ, և Հիջրա, հիջրա կոչվում է այն տեղափոխությունը, որը Մահմադ Մարգարեն 622 թվականին Մադինայից, Մեկայից Մադինա արեց, դա հիմա իմաստավորում են որպես վայրենությունից քաղաքակրթություն, անհավատությունից հավատ տեղափոխվել, հա, ուրեմն մեղադրիր անհավատության մեջ և մերժիր վայրենությունը, դարձիր քաղաքակիրթ ու հավատացյալ, հա։ Ասացեք ընդրեմ, այ Եգիպտոսում հնարավոր է, որ ստեղծվի այնպիսի ռեժիմ, ինչպիսին ասենք Թալիբների ռեժիմներ կամ Իրանում այսպիսի ինչպիսի ռեժիմ կա։ Իրանը շիական երկիր է, այնտեղ բոլորին այլ ավանդույթներ են, այնտեղ իմամի առաջնորդի գաղափարը բացարձակ խարիզմատիկ էություն ունի, և դա բոլորին այլ պատմություն է։ Աֆղանստան, չեմ կարծում, որովհետև սա հին ավանդույթներ ունեցող հասարակություն է, ընդ որում հասարակություն է, որտեղ ճիշտ է բազմաթիվ էքսեսներով, բայց տարբեր կոնֆեսիոնալ միավորներ են միշտ։ Եգիպտոսի մասին է։ Այո, ոչ թե Աֆղանստան։ Չէ։ Եվ նորից են ասում, հունվարի 1-ին Ալեքսանդրիայում քրիստոնեական եկեղեցում ռումբ պայթեց, և մի քանի հոգի սպանվեց, բազմաթիվ մարդիկ վիրավորվեցին, ի պատասխան քրիստոնյաները որոշակի գործողություններ իրականացրեցին, այսպիսի դեպքեր շատ են լինում, չնայած դրան պետք է ասել, որ որոշակի տրադիցիա միասին ապրելու ունեն, հա, և բացի դրանից նորից են կրկնում, չգիտեն ինչ անեն այդ իշխանության հետ, և գիտակցում են դա, ի տարբերություն Թալիբների, որ չեն գիտակցում։ Վերջին հարցը, որը բնականաբար շատերին է հուզում, և
Facebook-երում այդ քննարկումը շատ կա։ Արդյոք գազդի Թունիսում տեղի ունեցած եւ Եգիպտոսում տեղի ունենալիք հեղափոխությունը մեր տարածաշրջանի, չգիտեմ, Հայաստանի, Ադրբեջանի վրա։ Գիտեք, մենտալ առումով գազդի, հա, մարդիկ իմանում են, մտածում են, ասում են, այնտեղ արեցին, այստեղ մենք էլ ենք վատակում եւ այլն, բայց տիպաբանորեն շատ տարբեր երկրներ են։ Շատ տարբեր անդույթների վրա զարգացած կամ հապրած, ուղղակի զարգացում բառը երևի սխալ օգտագործել այստեղ։ Այն ինչը մեր կողքին տեղի ունենում, այդքան մեծ ազդեցություն չի ունենում, հա, Վրաստանում լուրջ փոփոխություններ են եղել, այդ փոփոխությունները ինչ որ չափով ազդեցին, բայց որևէ այսպես որոշիչ կամ լուրջ տոկոսի հասնող ազդեցություն չի ունեցել Ուկրաինայում, ասենք նարնջագույնների շարժումը նույնպես առանձնապես ազդեցություն չունեցավ, միայն մի փոքր շերտի հետ կապված երևի կարելի է խոսել այդ ազդեցությունների մասին։ Չէ, մեր պրոբլեմները մեր հասարակության մեջ են եւ մեր մոբիլիզացիան էլ տեղի է ունենում հենց մեր հասարակության մեջ։ Այսինքն այստեղ ամերիկացիների դերը այնքան մեծ չի, ինչքան Եգիպտոսում, հա՞։ Ես կարծում եմ, որ Եգիպտոսում ամերիկացիների դերը մեծ չի, հա՞։ Ասում եք Օբաման ուզում է փտած ռեժիմ փոխի եւ այլն։ Չէ, չի ուզում, այ, եկեք չխանանք, հա, իրար հետ։ Չի ուզում փոխել, չի ուզում օգնել, չի ուզում օժանդակել, որ փտած ռեժիմը շարունակի իր գոյատևումը եւ դա ազդի իր իմիջի վրա։ Դրա համար հետաքաշում որոշ օգնություններ։ Այն աստիճանի հետ չի քաշում, որ ժողովուրդը սովածացածկի, բայց հետաքաշում, որ դա բանակն հատուկ ծառայություններ է զգալ։ Այսինքն որոշակի տիպի օգնություն։ Հա, հասկանալի։ Էս շատ կարևոր։ Շնորհակալություն Դավիթ, շատ հետաքրքիր զրույցի համար։ Մեր հաղորդումը ցավոք սրտի ավարտվեց, կհետևենք իրադարձություններին, մի 2-3 ամիս հետո գուցե նորից հանդրադառնանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ստեսուն։ Սիրելի բարեկամներ, վաղը մենք կրկին հանդիպելու ենք, ստեսուն, մինչ վաղը։